Իհեճուկս Հայաստանում տիրող համաճարակային իրավիճակի նույնիսկ սոցիալական ցանցերի շատ մակերեսային դիտարկումները ցույց են տալիս, որ ըստ էության իհեճուկս հակահամաճարակային շարժում սկսելու և հակահամաճարակային վարքագիծ դրսևորելու անհրաժեշտության մեր բազմաթիվ սիրելի հայրենակիցներ ավելի շատ պրո համաճարակային վարքագիծ են դրսևորում։ Շաբաթ և կիրակի օրերին մենք սոցիալական ցանցերում տեսանք բազմաթիվ ամառանոցային խնջույքների մասին, զանգվածային ուխտագնացությունների մասին, տեսարանների, տեսնում ենք, որ իհեճուկս այն բանի, որ օրինակ բազմաթիվ կազմակերպություններում և կազմակերպությունների կողմից արված են սոցիալական հեռավորություն պահելու գծանշումներ, բայց այդ գծանշումները ըստ էության չեն օգտագործվում և այլն, և այսպես շարունակ։ Բայց այս ամենը ես ամենևին չեմ ասում, որպեսզի որևէ մեկին կամ մեղադրեմ այս ամենի համար։ Ես հարկ եմ համարում պարզապես ընդգծել, որ հիմա արդեն մեր թվերը ցույց են տալիս, որ բոլորս, առանց բացառության բոլորս, որտեղ, ինչքան և ինչպես կարողացել ենք համահարական վերաբերմունք ենք ցուցաբերում հակահամաճարակային կանոնների վերաբերյալ։ Եվ ես կարծում եմ, որ քանի որ այս երևույթը արդեն այսպիսի մասշտաբներ է ստացել Հայաստանում, ես կարծում եմ, որ մենք բոլորս, յուրաքանչյուրս, ինձնից սկսած և որևէ այլ քաղաքացուց վերջացրած, կարիք ունենք մեր հակահամաճարակային վարքագիծը ռեստարտի ենթարկելու։ Հակառակ դեպքում մենք չենք կարողանալու այս իրավիճակը հաղթահարել։ Առաջին հերթին պետական կառավարման մարմինները պետք է իրենց գործունեության ոլորտում պահպանեն հակահամաճարակային կանոնները, կլինեն դրանք քաղաքացիների սպասարկման կենտրոններ, մաքսատներ, վարորդական իրավունքներ կամ պետհամարանիշներ թողարկող և տրամադրող մասնաճյուղեր, անձնագրային բաժիններ, առողջապահական կազմակերպություններ, սոցիալական աջակցության կենտրոններ, հիմա ընդունելության քննություններ են սկսելու, ընդունելության քննական կենտրոններ, զորակոչային, զորահավաքային հավաքակայան, բոլոր պետական մարմինները և բոլոր պետական մարմինները և ստորաբաժանումների ղեկավարները պետք է անհատական պատասխանատվություն վերցնեն իրենց կազմակերպության տարածքում հակահամաճարակային կանոնները պահպանելու առումով, որը շատ պարզ է առանց դիմակի մարդկանց ներկայությունը բացառել, և երկրորդը բացառել սոցիալական հեռավորության խախտումները։ Բոլոր տեղերում պետք է լինեն ոչ միայն գծանշումներ, այլև պետք է կոնկրետ պաշտոնյաներ, կոնկրետ ներկայացուցիչներ զբաղվեն այդ գծանշումների կանոնները պահպանելու գործով։ Հաջորդ խնդիրը կազմակերպությունները, լիցենզավորվող գործունեություն կամ չլիցենզավորվող գործունեություն ծավալող կազմակերպությունները պետք է ստանձնեն պատասխանատվություն ոչ միայն իրենց տարածքում, այլև հարակից տարածքներում հերթերի պահպանման համար։ Ես այսօր իմ Facebook-յան էջում լուսանկար էի հրապարակել, որտեղ ցույց էր տրվում, որ բանկի դիմաց ըստ էության պատշաճ գծանշումներ են արված, և գծանշումն, այսինքն վանդակներ են նկարված, որտեղ քաղաքացիները պետք է սպասեն իրենց հերթի։ Բայց ըստ էության այդ գծանշումները ընդհանրապես չեն օգտագործվում կոնկրետ այդ կադրի մեջ, չնայած դրան առաջ, բանկի դրան առաջ կանգնած են
հենց այդ գծանշումների, արկա գծանշումների թվին համապատասխան մարդիկ։ Եվ ես կարծում եմ, որ նման դեպքերում և կենտրոնական բանկն էլ պետք է հոգ տանի, որ բանկերը, Հայփոստը, բոլոր կազմակերպությունները հոգ տանեն նաև իրենց տարածքից դուրս գծանշումներ անելու և այդ գծանշումները պահպանելու իմաստով։ Հաջորդը մեր ոստիկանությունը պետք է նախ ինքը իր շարքերում հակահամաճարակային կանոնների պահպանման բարձր կարգապահություն ցուցաբերի և ոստիկանության ներկայացուցիչները ոչ մի դեպքի կողքով անտարբեր չպետք է անցնեն։ Ինչով է այս ամենը կարևոր։ Այս ամենը կարևոր է ցույց տալու համար մեր հավաքական հավատը առայն, որ մենք կարող ենք այս ճգնաժամը հաղթահարել։ Ի վերջո այս ճգնաժամի հաղթահարումը կախված է մեր հավաքական ջանքերից, մեր հավաքական կամքից։ Եվ այս առումով, այս պետական մարմինների գործունեությունը պետք է շարունակություն ստանա քաղաքացիների անհատական վարքագծի փոփոխությամբ։ Մենք արդեն կորոնավիրուսով հիվանդներից, կորոնավիրուսից մահվան դեպքեր արդեն 433 մարդու կյանք է խլել կորոնավիրուսը Հայաստանի Հանրապետությունը։ Եվ այս պրոցեսը շարունակվում է։ Եվ մեզնից յուրաքանչյուրը պետք է գիտակցի, որ որևէ տեղում հակահամաճարակային կանոն չպահելու արդյունքում կարող է և մեծ հավանականությամբ ինչ-որ մեկի, կլինի դա ծանոթ թե անծանոթ, դա տապարտում է մահվան։ Եվ էլի ասում եմ, որ մեզնից յուրաքանչյուրի հակահամաճարակային կանոնները պահպանելը կարևոր է ոչ այնքան և ոչ միայն մեր անհատական ճակատագրի առումով։ Նկատի ունեմ, որ այդ կոնտեքստը կա, որ ես իմ կյանքի տերն եմ, ինչպես ուզում եմ նրա հետ վարվում։ Բայց մեծ հավանականությամբ մենք հակահամաճարակային կանոնների խախտումներով մահվան ենք դատապարտում ուրիշների, որովհետև մենք այդ հիվանդությունը կարողան մեզ նույնիսկ որևէ, մենք կարող ենք նույնիսկ հիվանդանոց չընկնել, բայց մեր վարակվելու և հակահամաճարակային կանոնները չպահպանելու արդյունքում մեկ ուրիշին մենք դատապարտում ենք մահվան։ Եվ շատ կարևոր եմ համարում, որ իսկապես մենք ի վիճակի լինենք, այո, մենք բոլորս այդ սրվա մեր հիվանդության մասշտաբը թույլ է տալիս ասել, որ մենք բոլորս ինչ-որ բան այնպես չենք արել։ Եվ մենք ռեստարտի կարգապահության ներդրման անհրաժեշտություն և կարիք ունենք։ Եվ այսօր մեր հիվանդության մասշտաբները այնպիսին են, որ բոլորիս պետք է վերաբերվենք, նախ բոլորս յուրաքանչյուրը, ինքներս մեզ պետք է վերաբերվենք որպես վարակագրի և դիմացինի, առանց բացառության բոլոր մեր դիմացիններին պետք է վերաբերվենք որպես վարակագրի և դա է, և համապատասխան սրանից բխող վարքագծի որդեգրումն է, որ մեզ հնարավորություն կտա հաղթահարել այս իրավիճակը, ընդ որում հաղթահարել այս իրավիճակը առանց էական ցնցումների։ Իմ ձեռքի տակ է վերլուծություն, որը մեզ ցույց է տալիս համաճարակի հաղթահարման տարբեր սցենարներ, այդ թվում և տնտեսական առումով, և վերլուծությունը, պրոֆեսիոնալ վերլուծությունը ցույց է տալիս հետևյալը, որ մենք համաճարակի հաղթահարման լավագույն սցենարը սոցիալական համերաշխության տրամաբանությամբ կարգապահության, հանրային կարգապահության ավելացումն է, որի արդյունքում մենք տնտեսական ճգնաժամը, տնտեսական դժվարությունները կհաղթահարենք հնարավոր լավագույն սցենարը։ Եվ հաջորդ սցենարը կա, որովհետև շատ են հարցնում, թե ինչու մենք համատարած լոկդաունի չենք գնում, որովհետև այս նույն վերլուծությունը ցույց է տալիս, որ եթե մենք լոկդաուն անենք և այդ լոկդաունը պատշաճ ձևով չպահպանվի, դա մեր տնտեսության համար կունենա երկարաժամկետ և աղետալի հետևանք։ իսկ նույնիսկ լոկդաունը արդյունավետ ձևով հնարավոր է
իրականացնել միայն այն պարագայում, երբ մեզնից յուրաքանչյուրը իր անհատական վարքագծով պահպանում է հստակ սահմանված հակահամաճարակային կանոնները։ Իսկ եթե պահպանվում են հակահամաճարակային կանոնները հստակ, նոր լոկդաունի անհրաժեշտություն չի լինի։ Եվ մեր մոտեցումն է, իմ կոչն է, իմ խնդրանքն է ձեզ, որ մենք բոլորս մեր անհատական վարքագծով իրար օգնենք, որպեսզի մենք այս իրավիճակը հաղթահարենք։ Կրկնում եմ, այս պայդրությամբ ավելի քան 400 մարդ, 433 մարդ մահացել է կորոնավիրուսից, և այս պայդրությամբ մեր երկրում, մեր հիվանդանոցներում ծայրահեղ ծանր վիճակում է գտնվում 123 հիվանդ, և ծանր վիճակում է գտնվում 529 հիվանդ, և 1739 հիվանդի մոտ կա թոքաբորբ, ինչը նշանակում է, որ նրանց վիճակը ցանկացած պահի կարող է դառնալ ծանր կամ ծայրահեղ ծանր։ Այս վիճակագրության հեղինակները մենք ենք բոլորս, և մենք կարող ենք փոխել այս վիճակագրությունը։ Մենք կարող ենք դա անել, և մեզնից յուրաքանչյուրից պահանջվում է մեր անհատական ջանքը, և եթե այդ ջանքը չներդրվի, մենք այս խնդիրը չենք կարող լուծել։ Բայց ես գիտեմ, ես հավատում եմ, և որ մենք կարող ենք դա անել, և իմ կոչը շարունակում է մնալ նույնը, որ մենք համախմբենք մեր ուժերը, և բարձրացնենք մեր կարգապահությունը այս խնդիրը լուծելու համար։